Հայաստանի պրոֆեսիոնալ Muay Thai Ֆեդերացիան և Գյումրու Կովկասյան գայլերի ակումբը ներկայացնում են Muay Thai մարտարվեստը Գյումրիում։ Խիստ կոնտակտային, ուժային և ռազմական Muay Thai մարտարվեստը մեծ հեղինակություն է վայելում ամբողջ աշխարհում։ Գյումրիում մարզվելու համար կարող եք զանգահարել 077 35 66 16 հեռախոսահամարով կամ Հակոբ Պետոյան շնիկ inbox.ru էլեկտրոնային հասցեով։ Մարզումները կանցկացնի Հայաստանի Muay Thai Ֆեդերացիայի պաշտոնական ներկայացուցիչը Գյումրիում, Հայաստանի բազմակի չեմպիոն Հակոբ Պետոյանը։ Մարզումների ընթացքում առավել առաջադիմություն ունեցող մարզիկները կմասնակցեն ինչպես Հայաստանի, այնպես էլ միջազգային մրցաշարերին։